Գերմանիայի Հեոքստեր գյուղաքաղաքի ղպտի ուղափառվանքում տեղի ունեցավ Եվրոպայում գործող Արևելյան ուղափառ եպիսկոպոսների եւ առաջնորդների երկորդ խորհրդակցական հանդիպումը։ Մասնակցում էին ղպտի ուղափառ, ինչպես նաեւ Գերմանիայի եւ Անտիոքի ասորի ուղափառ եկեղեցիների եպիսկոպոսներ։ Հայ առաքելական եկեղեցու կողմից համագումարին մասնակցեցին Գերմանիայի, Ռումինիայի, Բալթյան երկրների, Ֆրանսիայի, Հունաստանի թեմակալ առաջնորդները, կենտրոնական Եվրոպայի հայրապետական պատվիրակը։ Ղպտի ուղափառ Սուրբ Պատարագից հետո ընթերցվեցին Արևելյան ուղափառ եկեղեցապետերի, այդ թվում նաև Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի ուղերձները։ Երկորյա նիստերի ընթացքում Արևելյան ուղափառ եկեղեցիների բարձրաստիճան հոգևորականները քննարկեցին եկեղեցիներին հուզող հարցեր, նաև արդի մարտահրավերները միասնաբար դիմագրավելու հնարավորությունները։ Հանդիպման շրջանակում համաժողովի մասնակիցներն այցելեցին Անտիոքի ասորի ուղափառ եկեղեցու Վարբուրգի Սուրբ Հակոբ վանք, մասնակցեցին երեկոյան ժամերգության։ Արևելյան եկեղեցիների ընտանիքում ընդգրկված են քրիստոնեական հնագույն եկեղեցիները, որոնք հավատարիմ Նիկեայի, Պոլսի եւ Եփեսոսի տիեզերական երեք ժողովների բանաձևումներին տավանում են միևնույն սկզբունքները։ Սուսաննա Պետրոսյան, Եկեղեցական կյանք։